վստահ եմ, որ մի քանի տարիների ընթացքում մենք կարող ենք արձանագրել վերապրածների շատ ավելի բարձր թիվ։ Որոնք են մեր անելիքները։ Հիվանդացությունը ամբողջ աշխարհում է բարձրանում։ Մեր գերնպատակը պետք է լինի նա, որ կարողանանք հայտնաբերել քաղցկեղը առաջին երկրորդ փուլերում։ Եթե մենք հայտնաբերենք քաղցկեղը առաջին երկրորդ փուլերում, ապա հետագա ապրելիությունը կլինի շատ ավելի բարձր։